Cestem jest knejka, nem jelem? Jem na pedzen jelem. Aj sor men kosen kanes mi ansieki masin. Jem ku forcen des pochancel galnene in dramatrycion. Բարև ձեզ, ես Տաթևն եմ Գրիգորյան 8-7 դասարանից։ Ապրիլի 7-ը մենք մի ուրիշ ձև ենք նշում, մեր տան տղամարդիկ կանանց համար տարբեր նվերներ ենք առնում եւ այդ օրը մենք ինչ-որ ընթրիք ենք կազմակերպում ու նշում ենք կանանց տոնը ընտանիքի միջավայրում։ Բարեկամ, սիրում եմ, որ հավաքում ենք ընտանիքով նշում ենք այդ տոնը ավելի շատ։ Ես Ալարվակիլյանն եմ 6-3 դասարանից։ Ես մի անցյակի մայրիկիս նվիրել եմ գեղեցիկ բարձ նրա նկարով և փազն, որը կարող է նա հավաքել։ Ողջույն բոլորին, ես Անիկ Արաբեկյանն եմ, ես սովորում եմ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի 6-3 դասարանում։ Ես մի անցյակի կապակցությամբ իմ մայրիկին և տատիկին նվիրել եմ գեղեցիկ Ես Մերի Ներսյանը 6-3 դասարանից։ Ինձ համար ավելի հիրահատուկ է մարտի 8-ը, քանի որ այդ օրը շնորհավորում են մեզ տարբեր մարդիկ և շատ գեղեցիկ ծաղիկներ են ունենում։ Ինձ մեր տանը շնորհավորել են մեր տան տղամարդիկ։ Իմ մարդ ընդը անցավ ջերմ ընտանեկան միջավայրում, համար ընդիրիք էի պատրաստ, ընտանիքով նստեցինք, հիշեցինք միասին, շուրպեցինք, բաղոց իրարետ չէին խոսել, այդպես մտեր մի զվեց էր ավջատ ամեն։ Այո նվերներ հետ նույն հոծանելի, ծաղիքներ, հաջելի էր, շատ հաջելի օրը։ Ես ընկեր Լիմանը, ապրիլի 7-ին ինչ եմ ակն կարում ու վերստանալ, չեմ ակն կարում, բայց սիրում եմ ծաղիքներ շատ։ Գիտեք, որ գարուն է արդեն, բոլորը թափվել են փողոց, լսում եք անուշ մի զնգոց, գիտեք, որ գարուն է արդեն, դյութում են շղթերը վարդեն, սղթերը կրակ են ու փողոց, գիտեք, որ գարուն է արդեն, բոլորը թափվել են փողոց։ Սիրելի աղջիկներ ու կանայք, կանանց միջազգային օրվա արդիվ շնորհավորում ենք բոլորին և բոլորին մեջ առանձնացնում յուրաքանչյուրին անհատապես։ Մաղթում ենք ձեզ խաղաղություն, առողջություն, երջանկություն, անձնական կյանքում ու հաջողություններ նախաձեռնություններում։